Երեխուս պատվաստեցին ու արդեն հաջողորդ օրը երեխս հազում խեղդվում էր, քնի մեջ ինքը գոռում էր ու ձեռքերը դողում էին։ Զանգարեցինք շտապօգնություն, շտապօգնություն, ասում ենք անգամ ոչ հիմա չենք կարանը։ Երեխուն երբ որ հասցրեցինք այնտեղ, արդեն ինքը լրիվ ջրի մեջ էր։ Լելան աչքներս տորորելով, մեջները չտտեսնելով, ոնց որ եկել են սանատորիա, պետք է հանգստանան։ Գիշերվա ժամը 2-ի տարին ենք, ժամը 5:30-ին երեխու տալում են մեր ձեռը, ասում են տարեկտուն։ Վերջապես մայրը, ծնողը, հայրը պետք է ստանա այդ պատասխանը։ Մեկ ասմը սրտի հառատ էր, մեկ ասմը կայծակայն մահ էր։ Արյան զեղում ա եղել, որը կենթանության օրոք հասցվելա բութ առարկայով։ Կիսաբաց լուսամուտներ, այսօր, ժամը 11-ին, Pan Armenian TV-ի եթերում։